Ուրախ ենք ձեզ տեսնել Մեդիամարկ TV ալիքում։ Պատկերացրու, արթնանում ես առավոտյան, երբ դրսում դեռ մութ է, եւ ամբողջ մարմինդ պաղատում է, եւս 5 րոպե։ Ուղեղդ աղաչում է, այսօր բաց թող, եւ միակ տրամաբանական թվացող բանը տեղի տալն է։ Հենց այդ պահին է սկսվում իսկական մարտը։ Բայց կարևոր է հասկանալ մի բան, հաղթում է ոչ թե նա, ով ավելի ուժեղ է ոգևորված, այլ նա, ով կոփել է իր կարգապահությունը ինչպես մկանները։ Կամքի ուժը կայծ է, ակնթարթային պորտկում, ինչպես կայծակը երկնքում, այն երկար չի տևում, իսկ կարգապահությունը մշտավոր կրակ է, որը տաքացնում է նույնիսկ այն ժամանակ, երբ շուրջ բոլորը ցուրտ ու մութ է։ Հաճախ գովերգում են կամքի ուժը, կարծես դա մեծերի գաղտնիքն է, բայց ճշմարտությունն այն է, որ կամքի ուժը անհուսալի դաշնակից է, այն գալիս ու գնում է, իսկ կարգապահությունը քո զրահն է, ճիշտ որոշում կայացնելու քո սովորությունը, նույնիսկ այն ժամանակ, երբ ամբողջ էությունդ ուզում է հանձնվել։ Նապոլեոն Հիլն ասել է, որ հաջողությունը վերահսկվող մտքի արդյունք է, բայց ինչպես վերահսկել մտքերդ, երբ հույզերը փոթորկում են, երբ ամեն ինչ քո մեջ դիմադրում է փոփոխություններին։ Ահա այստեղ է, որ դրսևորվում է տարբերությունը։ Կամքի ուժը հանկարծակի մղում է, որն աշխատում է կարճ ժամանակ, ինչպես ոգեշնչող տեսանյութ դիտելուց ստացած ոգևորությունը։ Բայց ինչ է տեղի ունենում հաջորդ օրը, երբ չկան ծափահարություններ, երբ դու մենակ ես եւ ոչ ոք քեզ չի հետևում։ Հենց այդ պահերին է պարզ դառնում, առանց կարգապահության բոլոր երազանքները փոշիանում են։ Շատերը սպասում են ոգեշնչման, կարծես դա գործողության կախարդական ազդանշան է, բայց կարգապահությունն այն է, երբ դու առաջ ես գնում, նույնիսկ եթե ներքին ձայնդ շշնջում է կանգ առ։ Դա ընտրություն կատարելու կարողությունն է, հիմնվելով ոչ թե նրա վրա, թե ինչպես ես քեզ զգում, այլ նրա, թե ով ես ուզում դառնալ։ Դա հասունություն է, ներքին առանցք, կամուրջ այն մարդու միջև, ով դու հիմա ես, եւ նրա, ում երազում ես դառնալ, եւ ոչ ոք այդ կամուրջը քո փոխարեն չի կառուցի։ Չէ՞ որ ամեն ինչ սկսվում է մանրուքներից։ Դու ես ընտրում ձեռքդ տանել հեռախոսին, թե վեր կենալ անգողնուց։ Դու ես որոշում հետաձգել գործը, թե սկսել այն։ Ամեն մի այսպիսի փոքրիկ հաղթանակով դու կոփում ես կարգապահության մկանը։ Այո, սկզբում դա ցավոտ է, անսովոր, ինչպես առաջին մարզումների ժամանակ, բայց ժամանակի ընթացքում սկսում ես հասկանալ, կարգապահությունը քեզ տալիս է ոչ միայն ուժ, այլև սեփական կյանքի նկատմամբ վերահսկողության զգացում, եւ այդ զգացումն իսկապես ազատագրում է։ Երբևէ զգացել ես, որ հոգնել ես ոգեշնչման սպասելուց, հոգնել ես հուսալուց, թե վաղը կարթնենաս նոր ուժերով, պարզ գիտակցությամբ ու վառվող աչքերով, բայց անցնում է օր, շաբաթ, ամիս, իսկ դու դեռ նույն տեղում ես, մտքումդ պտտելով ճիր իրականացած ծրագրերդ։ Ահա այստեղ պետք է ընդունել մի ցավոտ ճշմարտություն, ոգևորությունը շատ արագ է մարում, այն հեռանում է, հենց որ բախվում է առաջին իսկ դիմադրությանը, եւ այդ ժամանակ մնում է միայն կարգապահությունը, որպես փրկողակ, որից կառչում ես, երբ խեղդվում ես սեփական արդարացումների մեջ։ Մարդկանց մեծամասնությունը չի հասնում ցանկալիին ոչ թե այն պատճառով, որ ծույլ է կամ անմիտ, այլ որովհետև իր կյանքի ռազմավարությունը կառուցել է զգացմունքների վրա։ Իսկ զգացմունքները կմահաճ դաշնակիցներ են։ Այսօր դու ուզում ես հաջողության հասնել, իսկ վաղը պարզապես մնալ անկողմում։ Բայց կարգապահությունը չի հարցնում, ուզում ես թե ոչ, այն պարզապես ստիպում է անել։ Դա նման է ներքին ուխտի ինքդ քեզ հետ, որը դու խախտելու իրավունք չունես, նույնիսկ եթե ոչ ոք դրա մասին չգիտի։ Կա մի պարզ, բայց շատ դառը ճշմարտություն։ Մեծ նվաճումները գործընթացում միշտ ձանձրալի են։ Դրանք նման չեն ֆիլմերի կադրերին, որտեղ հերոսը մեկ գիշերվա մեջ փոխում է իր կյանքը։ Իրականում դրանք վաղ արթնանալն են, կրկնվող գործողությունները, պահեր, երբ դու նստած ես լռության մեջ եւ անում ես քո գործը, մինչ ուրիշները հանգստանում են։ Եվ զարմանալին այն է, որ հենց այս միապահաղ, գրեթե աննկատ գործողությունների մեջ է ծնվում ուժը։ Հենց այնտեղ, որտեղ չկան բուռն հույզեր, բայց կա հստակ որոշում, ձևավորվում է բնավորությունը։ Կարգապահությունը ոչ թե սեփական անձի նկատմամբ խիստ լինելու, այլ ազնիվ լինելու մասին է։ Եթե դու ինքդ քեզ խոստացել ես ինչ-որ բան փոխել, դու կամ կատարում ես դա, կամ շարունակում ես ստել ինքդ քեզ։ Ոգևորությունը քայլ անելու խթան է, իսկ կարգապահությունը հասցնում է մինչև վերջ։ Եվ այդ լռության մեջ, որտեղ չկան ծափահարություններ, որտեղ դու ակնթարթային պարգև չես ստանում, հենց այնտեղ է տեղի ունենում իսկական վերափոխումը։
Ահա թե ինչու, երբ ամեն ինչ փլուզվում է, երբ էներգիա չկա, երբ կյանքը ծանր է թվում, կարգապահությունը դառնում է այն ձեռքը, որը քեզ դուրս է հանում անդունդից։ Այն աչքի չի ընկնում, դրամատիկ չէ, բայց այն հուսալի է, եւ հենց դրա վրա կարելի է հենվել, երբ մնացած ամեն ինչ հուսախաբ է անում։ Առաջին հայացքից կարող է թվալ, թե կարգապահությունը բանտ է, սահմանափակում, կոշտ շրջանակ, որի մեջ դու կամավոր փակում ես քեզ։ Շատերին է վախեցնում սեփական ազատությունը կորցնելու, ժամանակացույցին ենթարկվելու, ինքդ քեզ ոչ ասելու միտքը, երբ ներսումդ ամեն ինչ ձգտում է դեպի հեշտն ու հաճելին։ Բայց սրանում է թաքնված մեծագույն պարադոքսը։ Հենց կարգապահությունն է քեզ հասցնում իսկական ներքին ազատության։ Ոչ թե այն ազատության, երբ անում ես այն, ինչ ուզում ես, երբ ուզում ես, այլ այն ազատության, երբ վերջապես դադարում ես լինել քո թուլությունների գերին։ Մտածիր, թե որքան ուժեղ ենք մենք ենթարկվում մեր քմահաճույքներին։ Քաղցր բան ուզեցինք, կերանք, չենք ուզում աշխատել, հետաձգեցինք, տրամադրություն չկա, չեղարկեցինք։ Թվում է, թե դու ազատ ես, ապրում ես ինչպես ուզում ես, բայց իրականում քեզ կառավարում են ցանկությունները, քմահաճույքները, զգացմունքները։ Եվ ինչքան շատ, այնքան ավելի շատ ես կորցնում վերահսկողությունը։ Դու քո տերը չես, դու սեփական սովորությունների պատանդն ես, եւ միայն կարգապահությունն է ունակ վերադարձնել քեզ իշխանությունը։ Երբ սկսում ես վեր կենալ ըստ ժամանակացույցի, նույնիսկ եթե լավ չես քնել, երբ նստում ես խնդրի շուրջ, նույնիսկ եթե ոգեշնչում չկա, երբ ինքդ քեզ արդարացումներ թույլ չես տալիս, դու անհավանական բան ես զգում, վերահսկողությունը վերադառնում է։ Դու այլևս կախված չես պատուհանից այն կողմ եղանակից, ուրիշների կարծիքից, տրամադրությունից, դու ինքդ ես ընտրում, թե ինչպես ապրել այսօրը։ Եվ ահա այս ընտրության մեջ է իսկական ազատությունը, ոչ թե ժամանակավոր, ոչ թե զգացմունքային, այլ հասուն, գիտակցված, ներքին։ Նապոլեոն Հիլը գրել է, որ մարդն իսկապես ուժեղ է դառնում միայն այն ժամանակ, երբ ունակ է իր կամքը ենթարկել բարձրագույն նպատակին։ Սա է կարգապահությունը, ոչ թե դաժանություն սեփական անձի նկատմամբ, այլ հարգանք սեփական նպատակի հանդեպ։ Եվ որքան խորն ես հասկանում քո նպատակը, այնքան հեշտ է ենթարկվել կարգապահությանը, որովհետև այն դադարում է լինել արտաքին ճնշում, այն դառնում է քո ինքնության արտահայտությունը։ Դու այլևս ստիպված չես անում, դու ընտրում ես անել։ Եվ այդ ժամանակ կյանքը փոխվում է։ Դու այլևս չես տառապում չարվածի համար մեղքի անվերջ զգացումից, չես տանջվում սեփական թուլությունից։ Դու գիտես, այսօր արել ես այն, ինչ պետք է անեիր, եւ սրանում է խաղաղությունը։ Մարդու խաղաղությունը, ով ազատագրվել է, որովհետև իսկական ազատությունը ոչ թե այն է, որ անես այն ամենը, ինչ ուզում ես, այլ այն, որ գերին չլինես նրա, ինչը քեզ կործանում է։ Մի անգամ Նապոլեոն Հիլը նկատեց, որ հաջողակ եւ անհաջողակ մարդու միջև տարբերությունը հաճախ ամենևին էլ ունակությունների, տաղանդի կամ հաջողության մեջ չէ, այլ միտքը վերահսկողության տակ պահելու եւ, չնայած հանգամանքներին, գործելու կարողության մեջ։ Սա պաթոսախառն արտահայտություն չէ, սա օրենք է, որը հաստատված է անհնարինին հասած հարյուրավոր մարդկանց պատմություններով։ Երբ նա գրում էր «Մտածիր եւ հարստացիր» գիրքը, նա կախարդական բանաձև չէր առաջարկում, նա տվեց մեթոդ, համակարգ, որի կենտրոնում կարգապահությունն էր, որպես կենտրոնացման եւ մտադրությունը արդյունքի վերածելու գործիք։ Նա դա անվանում էր նպատակի որոշակիություն, բայց այդ որոշակիությունը ոչինչ է առանց ամենօրյա ջանքի, առանց կենտրոնացումը պահպանելու հենց այն կարողության, երբ ամբողջ աշխարհը քեզ գոռում է՝ շեղվիր։ Հիլի համար կարգապահությունը պարզապես սովորություն չէր, դա զենք էր, որը թույլ էր տալիս անմարդկային համառությամբ գնալ դեպի նպատակը։ Նա գիտեր, որ ցանկություններ բոլորն ունեն, բայց դրանք իրականանում են միայն նրանց մոտ, ովքեր իրենց ենթարկել են խիստ ներքին կարգուկանոնին, ովքեր ունակ են ոչ միայն երազել, այլև երազանքը գործողության վերածել ամեն օր, մեթոդաբար, առանց պատրանքների, առանց ինքնախճխահարության։ Պատկերացրու մի մարդու, ով ամեն առավոտ արթնանում է հստակ պլանով, ոչ թե որովհետև ինչ-որ մեկը ստիպում է, այլ որովհետև նա է այդպես ընտրել։ Նա ունի օրվա, շաբաթվա, ամսվա պլան, նա պարզապես չի արձագանքում կատարվողին, նա ստեղծում է իր իրականությունը։ Հենց սրա մասին էր գրում Հիլը, երբ խոսում էր ինքնակառավարման վարպետության մասին։ Նա տեսնում էր, թե ինչպես կարգապահության ուժը կարող է սովորական մարդուն վերածել առաջնորդի, ձեռներեցի, արարողի, ոչ թե մեկ գիշերվա մեջ, ոչ թե կախարդանքով, այլ սեփական անձի վրա ամենօրյա աշխատանքի շնորհիվ։
Եվ ինչը հատկապես կարևոր է, Հիլն ընդգծում էր, որ կարգապահությունը սկսվում է մտածողությունից։ Եթե դու գլխումդ թույլ ես տալիս հետաձգումների քաոս, արդարացումներ, դրանք անմիջապես դրսևորվում են քո գործողություններում։ Բայց եթե դու ներսումդ կարգուկանոն ես հաստատում, այն անպայման դրսևորվելու է նաև դրսում։ Սա հայելու օրենքն է։ Հենց այդ պատճառով է կարևոր ոչ միայն գործերի ցուցակ կազմել, այլ սովորել ապրել ներդաշնակության մեջ նրա հետ, ինչ ինքդ քեզ խոստացել ես։ Սա է ուժը, երբ դու չես դավաճանում ինքդ քեզ հանուն րոպեական հարմարավետության։ Նապոլեոն Հիլի մեթոդը կրոն չէ, դա պրակտիկա է, դա ճանապարհ է, եւ դրանով գնալու ունակ է յուրաքանչյուր, ով բավականաչափ խիզախություն ունի ազնիվ լինելու ինքն իր հետ, չսպասելու ոգեշնչման, հույս չդնելու ոգևորության վրա, այլ պարզապես անելու, որովհետեւ դու գիտես, որ դեպի ազատություն եւ մեծություն տանող այլ ճանապարհ չկա։ Ինքնախոչընդոտումը բարձրաձայն թշնամի չէ, ոչ էլ կատաղի հակառակորդ, այն լուռ է, գրեթե աննկատ։ Այն թաքնվում է երկուշաբթիից կսկսեմ, հոգնել եմ, դա այդքան էլ կարևոր չէ տիպի մտքերի հետևում։ Այն գալիս է անվնաս թվացող հետաձգումների, հեռախոսի ժապավենը երկար թերթելու, սենյակը հավաքելու հանկարծակի ցանկության տեսքով, երբ պետք է աշխատել։ Եվ դու կարծես զբաղված ես, կարծես ինչ-որ բան անում ես, բայց ոչ այն, ինչը տանում է դեպի նպատակը։ Սա է ինքնախոչընդոտումը, ներքին ծրագիր, որն ուզում է քեզ պահել տեղում, պահպանել սովորականը, խուսափել աճի անհարմարությունից։ Ինքնախոչընդոտումը սնվում է քաոսով, այն ապրում է այնտեղ, որտեղ չկա հստակություն, չկա համակարգ, չկա կառուցվածք։ Եվ միակ բանը, որն իսկապես ունակ է այն կործանել, կարգապահությունն է, իսկական, խիստ, հետևողական, այնպիսին, որը տեղ չի թողնում ինքնախաբեության համար։ Որովհետև ամեն անգամ, երբ դու ընտրում ես չանել, երբ թույլ ես տալիս քեզ բաց թողնել մեկ օր, դու ամրապնդում ես ինքնախոչընդոտումը։ Իսկ ամեն անգամ, երբ դու գործում ես, չնայած վախին, հոգնածությանը, ծուլությանը, դու թուլացնում ես նրա ճիրանները։ Կարգապահությունը հարված է ներքին դավաճանին։ Դա այն պահն է, երբ դու վեր ես կենում եւ անում ես այն, ինչ պետք է, առանց իդեալական պայմանների սպասելու։ Այն փշշում է պատրանքները, որովհետև ինքնախոչընդոտումը միշտ հարմարավետություն է խոստանում, բայց ափսոսանք է բերում, իսկ կարգապահությունը խոստանում է աշխատանք եւ բերում է հարգանք սեփական անձի նկատմամբ։ Այն կախարդական չէ, ակնթարթային հաճույք չի տալիս, բայց այն կառուցում է վստահության հիմք, որովհետև ամեն անգամ, երբ դու հաղթահարում ես ինքդ քեզ, դու ապացուցում ես ինքդ քեզ, որ դու ունակ ես, որ դու ավելի ուժեղ ես, որ դու քո կյանքի տերն ես։ Շատերը վախենում են կարգապահությունից, մտածելով, որ այն խլում է ուրախությունը, բայց իրականում հենց կարգապահության բացակայությունն է կյանքը դարձնում անտանելի, որովհետև սեփական անձի հետ հավերժական պատերազմի մեջ ապրելը հյուծիչ է։ Մշտապես իմանալ, որ կարող էիր ավելին անել, բայց չես արել, դա քայքայում է ներսից։ Իսկ կարգապահությունը հաղթանակի զգացում է տալիս, ոչ թե բարձրաձայն, ոչ թե տոնական, այլ խորը, անձնական, լուռ հաղթանակի, որը ոչ ոք չի կարող խլել, որովհետև դու տեղի չտվեցիր, դու ընտրեցիր ուժի ճանապարհը, դու ընտրեցիր այն մարդու ճանապարհը, ով ոչ միայն երազում է, այլև գործում է։ Շատերը սպասում են, որ կարգապահությունը կգա ինչպես լուսավորություն, որ մի օր նրանք կարթնանան երկաթյա կամքով եւ կսկսեն ճիշտ ապրել։ Բայց կարգապահությունը դրսից չի գալիս, այն ծնվում է ցավից, սեփական թուլությունից հոգնելուց, այլևս ինքդ քեզ հիասթափեցնել չցանկանալուց։ Այն հանկարծակի չի լինում, այն աճեցվում է, եւ սկսել պետք է ոչ թե համընդհանուր փոփոխություններից, այլ ամենապարզ, գրեթե աննկատ որոշումներից, որոնք կրկնվում են ամեն օր։ Մի փնտրիր հերոսություն, փնտրիր հետևողականություն, որովհետև հենց այն է կառուցում ուժը։ Առաջին քայլը՝ խոստովանիր։ Հիմա ես կարգապահ չեմ։ Առանց արդարացումների, առանց байցերի, պարզապես ազնվորեն նայիր հայելու մեջ։ Երկրորդը՝ ընտրիր մեկ գործողություն, որը դու կանես ամեն օր, անկախ ամեն ինչից, ոչ թե 10, այլ 1։ Դա կարող է լինել նույն ժամին արթնանալը, կամ 30 րոպե կենտրոնացված աշխատանքը, կամ մեկ կործանարար սովորությունից հրաժարվելը։ Գլխավորն այն է, որ դա անես որպես խոստում ինքդ քեզ եւ չխախտես ոչ մի պարագայում։ Հենց այսպես է ծնվում վստահությունն ինքդ քո նկատմամբ։ Երբ դու կրկնում ես այդ գործողությունը կրկին ու կրկին, օրեցօր, ուղեղումդ սկսում է կառուցվել նոր նեյրոնային ուղի։ Դու սկսում ես քեզ ընկալել ոչ թե որպես մարդ, ով ամեն ինչ հետաձգում է, այլ որպես մեկը, ով սկսածը հասցնում է ավարտին։ Դու փոխում ես քո ինքնությունը։
Եվ սա ամենահզոր տեղաշարժն է, որովհետև սովորությունները փոխվում են ոչ թե այն ժամանակ, երբ դու պայքարում ես դրանց դեմ, այլ երբ փոխում ես այն, թե ով ես դու քեզ համարում։ Կարգապահությունը ոչ թե այն է, ինչ դու անում ես, այլ այն է, թե ով ես դու։ Եվ մի պահ դու արթնանում ես ու հասկանում, դու այլևս ոգևորություն չես փնտրում, դու չես վիճում ինքդ քեզ հետ, դու պարզապես անում ես, որովհետև դա քո մի մասն է։ Դու այլևս զգացմունքների, հանգամանքների, ուրիշների կարծիքների զոհը չես։ Դու ունես ներքին առանցք, ունես համակարգ, ունես ճանապարհ, եւ այն քոնն է։ Թող որ դա հեշտ չլինի, թող լինեն օրեր, երբ դու նորից սայթաքես, բայց եթե դու վերադառնաս կարգապահությանը, նորից ու նորից դու կհաղթես, որովհետև ամեն մի վերադարձ ամրապնդում է քո վճռականությունը։ Եվ ամբողջ էությունն այս է, ոչ թե իդեալականությունը, այլ մշտականությունը։ Երկաթյա կարգապահությունը անսխալականության մասին չէ, այն ամեն անգամ ընկնելուց հետո ոտքի կանգնելու եւ առաջ շարժվելու կարողության մասին է։ Դու լսեցիր մինչև վերջ, եւ դա արդեն շատ բան է ասում քո մասին, քո փոխվելու ցանկության մասին, այն ցավի մասին, որը դու հնարավոր է կրում ես ներսումդ, փորձելով հասկանալ, թե ինչու ես անընդհատ սայթաքում, ինչու է այդքան դժվար սկսածը հասցնել ավարտին։ Պատասխանը ոգևորության մեջ չէ, պատասխանը կարգապահության մեջ է։ Այն ներքին ողնաշարի մեջ, որը չի կոտրվում զգացմունքների, հոգնածության կամ հանգամանքների ճնշման տակ։ Կարգապահությունը իդեալականության մասին չէ, այն շարժման մասին է, չկանգնելու կարողության մասին, երբ ներսումդ ամեն ինչ խնդրում է հանձնվել։ Դա ազնվության մասին է, ամեն օր ընտրություն կատարելու, նույնիսկ երբ ոչ ոք չի տեսնում։ Եվ գլխավորը, սա տաղանդ չէ, ոչ էլ պարգև, ոչ էլ բնավորության գիծ, սա հմտություն է։ Եվ եթե դու այսօր թույլ ես դրանում, դու կարող ես դառնալ ուժեղ։ Դու կարող ես կառուցել քո համակարգը, քո մեջ աճեցնել մի մարդու, ով տեր է իր խոսքին, ով ապրում է ոչ թե տրամադրությամբ, այլ սկզբունքներով։ Հիշիր, դու պարտավոր չես լինել իդեալական, բայց դու պարտավոր ես հավատարիմ լինել ինքդ քեզ։ Եվ եթե դու սկսես փոքրից, չհանձնվես, տեղի չտաս ներքին խոչընդոտմանը, դու կտեսնես, թե ինչպես քո կյանքը կսկսի փոխվել։ Սկզբում լուր աննկատ, բայց մի օր դու հետ կնայես եւ կհասկանաս, որ դարձել ես այն մարդը, ում միշտ երազել ես լինել։ Ոչ թե որովհետև բախտդ է բերել, այլ որովհետև ընտրել ես կարգապահության ճանապարհը։ Սկսիր այսօր։ Մի փոքր քայլ, մեկ գործողություն առանց արդարացումների, պարզապես արադա, եւ արադա նորից վաղը, իսկ հետո նորից։ Այդպես է ծնվում ուժը, այդպես է ծնվում դու, իսկականդ։ Դե ինչ սիրելի դիտողներ, դուր եկավ ձեզ մեր այս հաղորդումը։ Եթե այո, ուրեմն մի մոռացեք լայքել վիդեոն։ Մեկնաբանություններում գրեք, օգտակար էր արդյոք սա ձեզ համար, եւ ինչ եք կարծում կամքի ուժի եւ կարգապահության մասին։ Եվ նաեւ, եթե դեռևս բաժանորդագրված չեք մեր ալիքին, բաժանորդագրվեք, սեղմելով զանգակը, որպեսզի բաց չթողնեք մեր նոր տեսանյութերը եւ մեզ էլ ոգեշնչեք նորանոր հաղորդումների ստեղծման։ Մաղթում ենք ձեզ կարգապահություն, կամքի ուժ եւ լի եռանդ։ Կհանդիպենք բարեկամներ։